Կառավարությունը հավանություն տվեց հանրային ծառայության մասին օրենքում փոփոխությունների փաթեթին։ Նախատեսվում է ընդլայնել հայտարարատու պաշտոնատար անձանց շրջանակը, ներառելով 15,000 եւ ավելի բնակչությամբ համայնքների ավականու անդամներին։ Նրանք եւս պետք է գույքի եկամուտների ունեցվածքի շահերի հայտարարագիր ներկայացնեն։ Կներդրվի պաշտոնյաների ծախսերի հայտարարագիր։ Թանկ գույքի 8 միլիոն դրամի շեմը կդառնա 4 միլիոն դրամ։ Մինչև հիմա պետական պաշտոնյաները ըստ էության հայտարարում էին իրենց եկամուտները, թե իրենք ինչ եկամուտներ ունեն, որը լավ է, բայց ամբողջական չի։ Հիմա առաջարկի կարևոր նորամուծություններից մեկն այն է, որ պետական պաշտոնյաները բարձրաստիճան պետք է հայտարարեն իրենց ծախսերը նույնպես։ Այս ընդ որում ոչ բոլոր ծախսերը, բնականաբար ամեն 100 կամ 1000 դրամը չի հայտարարվելու, շեմեր են դրվել տարբեր ուղություններով, եւ այդ շեմերը, այդ շեմերից բարձր համապատասխան եւ բարձր ծախսերն են, որ պետք է հայտարարեն։ Կառավարությունը հաստատեց կապիտալի շուկայի զարգացման ծրագիրը։ Նպատակն է նպաստել Հայաստանում կապիտալի շուկայի զարգացմանը, ներդնել կապիտալի շուկայի գործիքներ, որոնք կապահովեն խնայողությունների ներդրումը տնտեսության իրական հատվածում, բնակչությանը թույլ կտան մասնակցել ներդրումային ծրագրերին և ստանալ եկամուտներ։ Ծրագրի իրականացմամբ ընկերությունները կկարողանան բաժնետոմսեր թողարկելով միջոցներ ներգրավել, կհայտնվեն նոր սեփականատերեր։ Կարևոր է, որ մեր երկրում բանկային համակարգը կայացած է, բայց կարծում եմ, որ վաղուց հասունացել է եւ բանկային համակարգը զարգացել է այնքան, որ մենք այս շուկայի զարգացման երկրորդ փուլ պետք է մտնենք, երբ որ քաղաքացիները հնարավորություն ունենան ոչ միայն բանկերում ուղղակի ավանդներ դնել, այլև շուկայից, բորսայից գնել ընկերությունների բաժնետոմսեր։ Մեր երկրում ի վերջո ֆոնդային բորսան կդառնա իրոք ամենաաշխույժ տնտեսական տեղերից մեկը, որտեղ տեղի են ունենում տնտեսական պրոցեսներ, որ եւ որը ընդ որում շատ կարեւոր է, որ դառնա մեր տնտեսության զարգերակը։ Վարչապետի խոսքով քաղաքացիները պետք է կարողանան ոչ միայն բանկերում ավանդներ դնել, այլև բորսայից գնել ընկերությունների բաժնետոմսեր, անել ներդրումներ։ Ըստ վարչապետի, ֆոնդային բորսան պետք է դարձնել ամենաաշխույժ տնտեսական հատվածն ու տնտեսության զարգերակը։ Եթե երկրում ռեալ ֆոնդային շուկա ձևավորվի, դա կարող ենք համարել, որ տնտեսական հեղափոխության ամենակարևոր այսպես արտահայտությունն է, որը կարելի է կոնկրետ հասցեով շոշափելի ցույց տալ։ Անդրադառնալով կապիտալի շուկայի զարգացման ծրագրին, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հայտնեց, որ այսօր բիզնես միջավայրը պոտենցիալ ներդրողները առանց այդ գործիքների ուղղակի ներդրումներ չեն անում։ Որովհետև այսօրվա տեմպերը ու այսօրվա միջավայրը բիզնես կրկնում եմ, այնպես չի, որ մարդիկ պետական տեղում չգիտեմ մեծ հետազոտություններ անեն, ծախսեն եւ այլը։ Բոլորը ցանկություն ունեն ներդրում անել, ուղղակի ուզում են գործիք տեսնել արդի ձևով։ Կառավարության որոշմամբ ոստիկանության ճաշարանային սննդի մատուցման ծառայությունների գնման գործընթացը կկազմակերպվի փակ նպատակային մրցույթով՝ երկու փուլով. ոստիկանությանը տրված Դավթաշեն երկրորդ հաղամասում եւ Ծովակա Լիսակովի հասեմ գտնվող տարածքները 5 տարով անհատույց օգտագործման իրավունքով կփոխանցվեն հաղթած կազմակերպությանը։ Ըստ էության պաշտպանության նախարարությունից հետո այդ պրոցեսը շարունակվում է նաեւ այլ նախարարություններով եւ սա սննդի ծառայությունների արտապատվիրակման պրակտիկան է, որը պետք է արձանագրել, որը արդարացնում է իրեն, ինչը չի նշանակում, թե անթերի է, բայց արդարացնում է իրեն, և մենք, որպեսզի այդ համակարգը ինստիտուցիոնալ ամբողջական կայանա, մենք պետք է շարունակենք լավարկել այն բոլոր շերտերում և բոլոր ուղություններով, ներողություն, և հիմա ոստիկանությունը նույնպես քայլ է անում այդ ուղղությամբ, որ կարծում եմ շատ կարևոր է։ Կառավարությունը մարզպետաններին կհատկացնի 2,646,000,000 դրամ 2019-ին սկսված սուբվենցիոն ծրագրերի համար, որոնք ավարտվելու են այս տարի։ Կարծում եմ այդ սուբվենցիոն ծրագրերը ամենակարևոր ուղություններն են մեր տարածքային համաչափ զարգացման, որովհետև այդտեղ գործ ունենք համաֆինանսավորման հետ համայնքի և կառավարության կողմից։ Երբեմն շատ կարևորա դեպքեր ենք ունեցել, երբ որ Եռակոմ համաֆինանսավորում է տեղի ունեցել, և ասենք անհատներ, ովքեր ուզեցել են մասնակցեն համայնքին նվիրատվություն անեն, նրանք որպես երրորդ կողմ մասնակցել են նախագծերի ֆինանսավորմանը։
Սուրեն Պապիկյանը հայտնեց, որ այս տարի հաստատվել է 44 միլիարդ դրամի 701 սուբվենցիոն ծրագիր։ Դրա մեջ կառավարության համաֆինանսավորման բաժինը 24 միլիարդ դրամ է։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։